Ռոման Հայրապետյանը մեր հաջորդ ադամանդն է, 20 տարեկան է եւ եկել է Էսմիածնի շրջան Մեծամոր գյուղից։ Ինչ երգ ես կատարելու։ Մայրիմ սուրբ ու բարի։ Եթե դեմ չես, այս երգը նվիրենք աշխարհի բոլոր մայրերին։ Այո, խնդրեմ։ Մեծ
ասում են թենով մարջունի ով մայրա կանգնք շան չիտես են ով մայրա կանցեցի չիլաց են նավորպեն